Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նույն անտապաննեմ։ Եվ սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ, ինչպես միշտ, մենք ամփոփելու ենք անցնող շաբաթը, բայց ես պարոն Սարգսյան, բայց մի բան ճիշտ չասեցի, ինչպես միշտ ասացի, բայց անցած շաբաթը մենք բաց ենք թողել, շատ մեզ գրել են, թե ուր է նույն անտապան եւ պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյանը Բրյուսելում էր։ Հա, Բրյուսելում էինք, Եվրամիության Հայաստան հետ համատեղ կոնֆերանս հանդիպում էր, որի ընթացքում դե Հայաստանից գնացել էր շատ մեծ պատվիրակություն, ուղղակի Բրյուսելում հանդիպումը կազմակերպեցինք հերթական, համայնքի ներկայացուցիչներ, այդ թվում Ֆրանսիայից, բանից, համայնքներից, Եվրամիության եւ Եվրոպարլամենտի ներկայացուցիչներ, աշխատանքային քննարկում, որպիսի ուղղակի ցույց տանք ինչա կատարվում, ինչ որ կարծիքների փոխանակում, ինչ սպասենք, ուր են գնում, որտեղ են գալիս։ Սենց հարցնեմ, գնալուց ինչ էիք պատկերացնում, գնում եք, ինչ անեք, հետո տեղում ինչ ստացվեց, ինչ արեցի։ Դե մոտավորապես բացի այդ ընդհանուր մեծ իվենտից, որը հեռարձակվել է մեծաշխով, բոլորը կարող են տեսնել, ես մի քանի հանդիպում ունեի պլանավորած, որոնք տեղի ունեցան, այսինքն ես գնում էի նաև իմ օրակարգով, այդ Եվրատլանտյան ինտեգրման պլատֆորմի հետ կապված, այդ իմ մեր աշխատանքի sense դե ասենք այնտեղ մարդիկ կային, ովքեր նու մենք միասին ենք այդ պլատֆորմա անում, մենք այդ Արմեն Հովանեսը մասնավորապես, մենք մեր պլանավորածը կատարեցինք ամբողջությամբ, բացի դրանից կարծիքների փոխանակում սա շատ կարևոր էր նարումը, որ ես կցանկանայի, որպեսզի տեսեք, ուրիշ հարթակի վրա եթե հանդիպում ես, դու կարողանում ես բոլորին իրոք հավաքես եւ բոլորին կենտրոնացնես այդ մտքի վրա։ Հայաստանում շատ հաճախ այդպես չի ստացվում, նմանատիպ քանակությամբ մարդ հավաքել Հայաստանում գրեթե հնարավոր չի, ամեն մեկ օրվա ընթացքում ինչ-որ հանդիպումներ ունի ինքը իր նոր պլանավորում, այնտեղ ոնց որ այլ տեղ ես, եւ միայն ժամանակ դա ավելի կոմֆորտ իրավիճակա ԵՄ-ի համար, ԵՄ-ի աշխատակիցներին, մարդկանց, ովքեր ԵՄ-ի ինստիտուտների հետ են համագործակցում, նույն Եվրոպարլամենտի պատգամավորներ, իրենց համար ավելի հեշտ էր գալ մասնակցել, բանանել, որովհետև Հայաստան այցելելը մի քիչ ծանր է, եկեք ճիշտ ասենք, քանի որ մեզ մոտ ԵԱՏՄ-ի եւ ՀԱՊԿ-ի եւ այդ ԱՊՀ-ի ես 30 տարվա պատմությունը բերել ա նրան, որ մենք Եվրամիության երկրների հետ նորմալ կապ չունենք, հա, նույն ինքնաթիռներով։ Բացի դրանից, որ հեռու ենք շատ հաճախ, երկու ինքնաթիռ փոխելով կարելի է Հայաստան հասնել, որը զուտ բան դիսկոմֆորտ է, իրականում դիսկոմֆորտ է, սա հայտարարությունն ամեն ինչ ասած, բայց դա ի՞նչ արած այդ։ Դրա համար, երբ որ մենք գնացինք այնտեղ ամբողջ սպեկտրով, ամբողջ պալիտրայով, ոնց որ իրենք կարողացան լսել բոլոր այն մարդկանց, ովքեր այս կամ այն կերպ, նշում եմ այս կամ այն կերպ, արևմտյան վեկտորի կողմնակից են, թե անվտանգային, թե տնտեսական, թե քաղաքական, այս բոլոր հարցերը քննարկվեցին, բոլոր հարցերի շուրջ եղավ այս կամ այն չափով համաձայնություն, վերջում են դեկլարացիան եղավ, որը Բրյուսելյան դեկլարացիան, որպես այդպես Մարիա Զախարովային ստիպեց, որ երևի մի երկու շիշ ավել խմի, տրամադրություն են գել։ Ինչ էին իրենք, իրենց հարցերի մեջ ինչ տեսակ, ինչ էին ուզում, իրենք իրենց համար պարզ էին։ Որքանով Հայաստանը իրականում պոկվել Ռուսաստանից, քաղաքացիական հասարակության մակարդակով։ Իրանց հետաքրքրող միակ հարցը դա, այսինքն արդյոք սա չի լինի երկրորդ Վրաստանը։ Ինչ նկատի ունեք։ Դե արևմուտքից օգտվել, բայց հետո ռուսամետ քայլեր անել, մտա իրանց անհանգստացում։ Բայց այնտեղ իշխանության հետ խնդիր կա, ճիշտ է, հասարակության հետ երևի թե քաղ հասարակությունը, չէ, քաղ հասարակությունը կարևորագույն դեր է խաղում այդ բաներում, դրա համար ոնց որ դա ռեսուրսներից մեկն է, որ իրանք պատրաստ են օգտագործել, որպեսզի ապահովագրվեն այդ քայլերից կառավարության, որովհետև իրականում դե ասենք ասեմ, կառավարությունից մարդ կար Արմենը Գրիգորյանը։ Այո։ Հիմա այդ հարցը դա է, հա, դրա նշանակությունը ինչպես, դե նշանակությունը իրական, դուք գնահատեցիք եւ ԵՄ-ի տեսանկյունից, ԵՄ-ի տեսանկյունից ընդհանրապես արևմտյան մոտեցման
տեսանկյունից անվտանգության խորհրդի քարտուղարը կամ այդ բանը ինքը ոնց որ deep state-ի ներկայացուցիչը դիտարկվում է իր ներկայությունը, իր ասելիքը, իր խոսույթը ավելի կարևոր է, քան ինչ որ նախարարի կամ այսինքն այստեղ մենք ունենք եւ քաղհասարակություն։ Մենք ունենք քաղհասարակություն, մենք ունենք իշխանություն իդեմս Արմեն Գրիգորյանի, մենք ունենք դիվանագիտական կորպուս։ Այսինքն Հայաստանի դեսպանը Բելգիայում եւ ԵՄ ինստիտուտներում եւս ներկա էր եւ այս կարծիքների փոխանցել չէր, որ իրանք թելադրում էին։ Իրենք իրենց ասածը ասացին, լսեցին մեզ։ Քննադատում էին, ասում էին, այ օրինակ լրագրողներ մենք չտեսանք, եվրոպացի լրագրողներ։ Իսկ ինչի համար պետք է լրագրող աշխատանք էր։ Եվրոպացի լրագրող, ես լսել եմ, ինձ էլ են գրում, չեք բանանում, ԶԼՄ-ներում չի երևում, օքեյ, ԶԼՄ-ներում չի երևում, բայց ԶԼՄ-ներում Երևանը նախ եւ առաջ չեմ համարում, որ հիմա մենք բան ունենք։ Ավելի շատ ծանոթանում էիք իրար հետ։ Չէ, այդ ինչ ծանոթանում է, բոլորին ճանաչում է։ Չէ, տեղում արդեն այդ տենց ֆորմատով, տենց մասշտաբով, չէ՞։ Բա ինչ էր։ Չէ, չէ, ասում եմ։ Դա չլուսաբանվում, չլուսաբանվող մասը ավելի շատ էր, քան լուսաբանվող, քան այն տեսեք, այստեղ ոչ թե ծանոթանալն է, այլ ոնց որ ներկայանալը, ամբողջ սպեկտրով։ Դա ծանոթանալ չի, գրեթե բոլորին ճանաչում էիք։ Մենք իրար մեջ եվրոպացիների համար կա ընդամենը մեկ մոտեցում։ Այդ մոտեցումը հետևելն է՝ Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, հա, հայոց պետականությունը, ոնց որ բանը, դա եվրոպական քաղաքակրթության մի մաս է։ Իրանք ասում են, մենք սարքում ենք նաև իրավական, տնտեսա իրավական առումով Եվրոպայի մաս ենք պատկերացնում Հայաստանը, ու ուզում են լսեն մեր ամբողջ սպեկտրը քաղաքասարակության, նրանց ովքեր ռուսամետ չեն, որովհետև ասենք պարզ է, հարցումներով տեսնում են, որ բնակչությունը դեմ է Ռուսաստանի հետ ինտեգրմանը, դեմ է ռուսական ազդեցությանը Հայաստանում, այսինքն բնակչությունը մեծ հաշվով հասարակական կարծիք այնպիսին է, որ վաղը, եթե ասեն հապկից դուրս են գալիս, չգիտեմ, ես ենք անում ռուսական դպրոցները փակում ենք եւ այլն, ոչ մեկ փողոց չի դուրս գա դրա համար, այսինքն հասարակությունը պատրաստ է։ Հիմա պետք է հասկանալ, թե քաղ հասարակությունը ինչ վիճակում է եւ որքանով է պատրաստ։ Մեզ մոտ դեռևս քաղ հասարակության մեջ միանշանակ երբևիցե չի եղել, որ սենց առանց քննարկման որոշվի, որ մենք գիտեք ինչ կա, հենց վաղը Ռուսաստանի ման ենք անում, ես ամենառադիկալ քայլերի եւ կողմնակիցն եմ, այսինքն ես ոչ միայն հեռուստատեսությունների արգելում, այլ նաեւ ռուսական դպրոցների ամբողջությամբ արգելում, ես դրա կողմնակիցն եմ եւ ոնց որ այդ գծի բանն եմ, այսինքն 12 ամսվա մեջ ամբողջ ռուսական ներկայությունը Հայաստանում փակվի, այդ 12 ամիսն է, որպեսզի բազայից մարդիկ դուրս գան, եթե ուզում են, եթե չէ կարող քաղաքացիությունը փոխեն, մնան կամ չգիտեմ ինչ որ մի կերպ մնան, բայց ես դրա կողմնակիցն եմ, այ դրա կողմնակից այդքան չկան նույնիսկ մեր քաղաքացիական մեջ, մարդիկ ավելի շուտ կողմնակից են դանդաղ երկարաժամկետ քայլերի։ Հիմա սրա քննարկումն էր մեզ մոտ եւ հիմնականում այդ էինք բանանում, որ իրանք պարզա Եվրամիության համար ինչքան արագ այդքան լավ տարբերակն այն տեղեկացված են, այո, մեր մեզ մոտ իրավիճակին։ Նա այդքան էլ չէ, այսինքն ձեզանից ինչ որ բաներ խնդիր է տվյալն, ինֆորմացիա ստացա, հավելել հանդիպումներ, որ ունեցա տեղեկատվություն, տեսեք, խնդիրը ոչ թե դրանում, այլ իրենք տեղեկացված են, թե չէ, խնդիրը նրանում, որ Հայաստանից տեղեկություններ չեն գնում, այսինքն այստեղ ոչ թե եվրոպական ԶԼՄ-ներում չի լուսաբանվում, Հայաստանը եվրոպական տեղեկատվական դաշտում գոյություն չունի, որտեղ մեր ԶԼՄ-ները չեն աշխատում այդ լեզուներով։ Հա, մենք ներսում հայերեն ենք ասում, առավելագույնս ռուսերեն ունենք, դե հետևաբար իրանց դա չի հետաքրքրում, չի հասնում իրենց, չէ, չի հետաքրքրում, նաև չի հասնում իրանք, որ տեսնում են, ասենք, բանը չեն հետաքրքրում, սո վերջան մատը, այսինքն անդերի քաղհասարակությունը դեռևս, տեսեք, կառավարությունները, այդ իրանց իշխանությունները, deep state կոչվածը, այո, այդ մտքին են, նրանք ովքեր շրջապատում հայեր ունեն, ընդ որում ոչ թե բանը նորմալ հայկական մշակույթին պատմության բանին ծանոթ են, իրանք էլ են կողմ Հայաստանի ինտեգրմանը, մնացածը չեն պատկերացնում այդ ինչը, չգիտեն այդ ինչը,
դրա հիմնական պրոբլեմը հենց մեզ մոտ է։ Այսինքն որ հարցնում են, ասում են, որ երկրից էս Հայաստան, Արմենիա, այդ Արմենիան, որովհետև սխալ են Արտասանը, որովհետև սխալ են Արտասանը, բայց դուք գիտեք, քաղաքական տեսակետից կար ժամանակ այդ խորհրդային միությունը նոր էր փլուզվել, էս դրա հետ բախվեցի Միացյալ Նահանգներում, ասում Արմենիա, ասում Ռուսիա, ասում չէ, դա Հայաստան, Ռուսիա, ամերիկացի ուրիշ պատմություն ունեն, ամերիկացի մեծ հաշվով շատ ավելի քիչ պատմություն ունեն եւ աշխարհագրություն, այդ չի քննարկվում իրենց մոտ, այնց մայրցամաքային մտածելակերպը, հա, բայց Եվրոպայում դա օրինակ պարզ դրանցա, որ մարդիկ անգլերեն սխալ են, բան ինքան Մինիա, որ ասում ես Արմենիա, դա դառնում է Ռումինիա, Ալբենիա, որտեղ Հայաստանը Արմենիա է, այսինքն իրենց արտասանությունը այնց է, վերջիվայան կարակասակ Երմենիստան, այտենց լավ կհասկանան, կամ Ալարմանի։ Լավ, իհարկե, այտենց սարսափելի չի վիճակը, ոնց որ մենք սենց նկարագրեցինք, ոնց որ մեզ ընդհանրապես չեն ճանաչում։ Չէ, դեք տեսեք, խնդիրը գիտեք որն է, ինչն է հարցը, հիմա հարցնում եք, պատասխանում եմ, քաղհասարակությունը, եթե դրանք հումանիտար չեն, հիմա այս Արցախի հետ կապած, ինչ որ վատ բաներով մենք երևում ենք, հա, վատ տխուր, ասենք դա թե մեծ Երևանի պատմությունն է, ցեղասպանությունն է, ապրիլի 24-ին հիմա Արցախից տեղահանված, բռնի տեղահանված էթնիկ զտումների արդյունքում եկած մարդիկ, ինչ որ չափով այդ ամեն ինչը հայտնի է, բայց նույն ԵՄ պատգամավորները ասում են, դուք պետքա պրոակտիվ լինենք, այսինքն խնդիրը նրանում է, որ մարդիկ չգիտեն, որ մեր մոտ կյանք կա բացի դրանից, որ սա Ռուանդա չի, և ցավը նրանում է, որ մի հատ հին կուսակցություն կա, որ հիմա ինքը ասենց պայքարում է, չնայած մեռնելու վրա է, բայց պայքարում է բանի համար, իրանք ամեն ինչ անում են, որ Հայաստանը մնա այդ տխուրի մեջ, սևի մեջ, մռայլի մեջ, սկի մեջ, ընդեղի համար տենց հեշտ է փող հավաքել, իրանց փողն է հետաքրքրում, չկա այդ բանը, օրինակ պարզ բան եմ ասում, համայնքները պատրաստ չեն, սեսաներից մեկի ժամանակ, տնտեսական ժամանակ, ասում եմ, համայնքները ինչ պետք է անեն, ասում եմ, դուք ինչ պետք է անեք, դուք պետք է ինձ ասանեք, որ ձեր համայնքից տարեկան ֆինանսավորեք 10 հոգու, որպեսզի իրենք ստանան բարձրագույն կրթություն, մաստեր, ձեր համայնքից ձեզ համար, որ դուք համայնքում ունենաք, ասենք, չգիտեմ, 2-3 տարի հետո այդ մաստերների բաների արդյունքում 3 տարի հետո ունենաք, ասենք, չգիտեմ, 10 attorney, նոտար, դատապաշտպան, չգիտեմ, ադվոկատ, սենց, ինչ-որ բիզնես մենեջմենտի մասնագետներ, բաներ, դուք համայնքը ուժեղացնեք, իսկ հիմա իրանք ինչ են անում, իրանք մեծ հաշվով բան են, փոքր միջին ձեռնարկատիրության մեջ են, եթե մի քիչ ավելի խոշոր է մի քանի հոգի են, ու քանի որ դա ապագա չունի, այսինքն նայք, փոքր միջին բիզնեսը ունի իր տրամաբանությունը, այդ տրամաբանությունը չի ենթադրում, որ դու մեծ քաղաքացիական ակտիվություն ես անում, ասենք դու պետք է զբաղվես նրանով, որ քո համայնքը ուժեղացնես, գոնե այդ, երբ որ համայնքը ուժեղացավ, արդեն կարողանանք ուժեղացված համայնքներին ներգրավենք նաև Հայաստանի ներքին գործունեությանը, որովհետև հիմա այդ մարդիկ չգիտեն ինչ անեն։ Այս կոնտեքստում եկեք դիտարկենք այսօրվա լուրը, որ Եվրամիությունը պատրաստում է ուսումնասիրել Հայաստանի հետ վիզայի ազատականացման տարբերակները, որը խոսնակ ասել է, սա շատ կարևոր է, բայց դրան բոլոր անդամպետությունները պետք է համաձայնություն տան, դրա համար պետք է հասկանան, ով է Հայաստանը, ինչ է Հայաստանը, ովքեր են հայերը, և երկրորդը, կան նաև պահանջներ, որոնք պետք է կատարվեն գործընկեր երկրի կողմից, տվյալ դեպքում Հայաստանի, օրինակ կենսաչափական անձնագրերի պահանջը, ուրեմն առաջինը պետք է պետությունները համաձայնություն տան, երկրորդը պահանջներ, եկեք մի հատ տեսնենք ինչ ճանապարհ պետք է մենք անցնենք դեպի այդ ազատականացում։ Քննարկումները հիմա այն որ դաշտում են, որ ինքը տեխնիկա կրնա, հիմա հագաղտնիք չի, չէ՞, որ մենք այդ բայոմետրիկ կենսաբանական կենսաչափական անձնագրեր հիմա չի տալիս Հայաստանի Հանրապետությունը, չկա, ասում են, որ հունվարի 1-ից կլինի, այդ դա բավականին լուրջ խնդիր է, նախ սկսենք այդտեղից, այսինքն սա պետքա լինի, երկրորդը պետքա դաթարի այս ռելոկանտ կոչվածների, որոնք ասենք պարզվում է, որ դրանցից
այդ շորշոպի տակ մարդիկ Ռուսաստանից գալիս են, սինագոգ են վառում, գնում են այդ, որովհետև տենց է պետք նկարում գցում են բան, հա, որպեսզի հակահայկական կամ Հայաստանը հակասիոնիստական երկիր ներկայացնեն։ Այս, այսինքն, այդ վիզաների ազատականացումը ավտոմատ գործելու է միայն այն ժամանակ, երբ դուք դադարեք Ռուսաստանից ներքին անձնագրերով այդ լնգու լավազին ներս թողելը, որովհետև հիմա, քանի որ Ռուսաստանում արտաքին այդ միջազգային տարածքում գործող անձնագիր հիմնականում չունեն մարդիկ, 74%-ը չի էլ ունեցել, չի էլ ձգտել դուրս գնալ, բայց այն կատեգորիան, ովքեր չունի այդ անձնագիրը, օրենքով հիմա այդ անձնագրերը հավաքած են, դրանք հատուկ ծառայությունների և ուժային մարմինների աշխատակիցներն են, նրանք ովքեր ունեն փող, բայց չեն կարող գնալ ուրիշ տեղ։ Հիմա հարցը հետևելն է, եթե դուք շարունակում եք Ռուսաստանի ներքին անձնագրերով, այսինքն այդ ամբողջ աղբը FSB-շնի վերել ստեղ հանգստանալու, հիմա նոր տարվա հյուրանոցներում տեղ չկա, ռուսները ամբողջը փակել են, այն բան իրան էկոնոմիկայի նախարարի տեղ դրած այդ անձնավորությունը, որ տուրիզմ է բանանում, հիմա գոհես մենք հնարավոր է բերեինք Եվրոպայից մարդկանց, որովհետև հիմա մեզ դա պետք է, իսկ մեր մոտ FSB-շնիկներն են գալու լցվեն նոր տարվան, գոհա ինքը, այս ամբողջ հարցը, վիզայի ազատականացումը երեք բան է նշանակում, դու կարաս վիզայի ազատականացում ունենաս մենակ մի բլոկի երկրի հետ, եթե դա արևմուտքն է, դա արևմուտքն է, եթե դա այս աղբն է, որտեղ երեխա բռնաբարողները Ուկրաինայից կարանգան ու Վալնյատելն են տուն, հետո գան Քոմոտ ներքին պասպորտով հանգստանալու, դու էլ երջանի կլնես, որ ձեր դաշնակիցները եկել է, խոսքս Քերոբյան փսլեն կոտիտան վերաբերվում, էդ է, էդ ընտրությունը պետք է լինի, մեր հարցը էդ ազատականացման մեջ, հա, էդ բայոմետրիկ անձնագրեր, բան, էդ ամեն ինչ ճիշտ է, կա, բայց ամենակարևորը դու պետք է կտրվես Ռուսաստանից, եթե դու չկտրվես Ռուսաստանից, եթե դու շարունակես ռազմական հանցագործություն իրականացրած մարդկանց հանդիսանալ որպես ռեկրեացիոն զոնա, պանսիոնատ, որտեղ իրանք գալիս են հանգստանալու, դու նա չես ստանա ու կկործանվես, ակնհայտ է, և այդ հեքիաթները, որ վեկտորը չի փոխվում, այստեղ չի աշխատում, դու կարող ես վեկտոր չփոխես, իրականությունն է փոխվել, վեկտոր դու կարող ես և չես փոխում, դու սենց ոնց գնում ես, տենց գնում ես, իրականությունն է փոխվել, տենց է, նենց իրավիճակում չես, որ դու կարաս տենց հիմա կանգնես, ասես, չէ գիտեք, ես մեկ Ռուսաստանի հետ բարեկամություն եմ անելու, չէ, չես անելու, որովհետև քաղհասարակությունը չի ուզում, բնակչության 70%-ը չի ուզում, քո անվտանգությունը ապահովող արևմտյան կոալիցիան չի ուզում, դու ո՞նց ես պատկերացնում, ո՞նց ես գոհ, ուրեմն պետք է հրաժարական տաս, այլ տարբերակ չկա, կամ պետք է բոլորի հետ միասին փոխվես, հիմա մենք տեսնենք, որ կա այդ մոտեցումը, և ասենք այդ ՀԱՊԿ-ի, այդ չգիտեմ ԱՊՀ-ի բանի առաջի մահանձերի չգնալը, կա հասկացվում է, որ հա, իրանք ոնց որ այդ վեկտորը չփոխելու մեջ, տրամաբանության մեջ, ոնց որ համել չեն բանանում։ Դե ոնց որ տակ-տակ տեղավորվել են, տեսեք, այդ Ֆրանսիայի դեսպանը Հայաստանում ասաց, որ մենք ՆԱՏՕ-ի առաջին երկիրն ենք, որը բաց վստահ պաշտպանական համագործակցություն ունի Հայաստանի հետ, սա նաև ազդանշան է ՆԱՏՕ-ի մեր գործընկերներին, բայց Հայաստանը բացի մեզանից էլի ուրիշ տեղերից էլ պետք է ուրեմն զենք գնի, որոշ վերլուծություններ կարծում են, որ ՀԱՊԿ-ում մեր այս ոչ ակտիվ, ասեմ, մենք ՀԱՊԿ-ից դուրս չենք եկել, բայց Փաշինյանը շատ հետաքրքիր ասաց, ասաց, մենք չենք հրաժարվել, բայց որոշում են կայացրել չմասնակցելու, այսինքն չեն մասնակցում, իրենց ներկայացուցիչին ուրեմն հետ են կանչել, նորին չեն նշանակում, ոչինչ չեն անում ՀԱՊԿ-ում, ոնց որ թե ցույց են տալի, որ պասիվ են, և դա բավարար է։ Ում համար։ Հարցնում եմ, դե Ֆրանսիան ասում է, տեսեք, ՆԱՏՕ-ի երկիր եմ, զենք եմ կարողացել բերեմ։ Լավ, Ֆրանսիան բերելա, Ֆրանսիան կարող էր դա անել դեռևս 44-ի ժամանակ։ Դրա համար ասում եմ, գուցե տակ-տակ տեղավորվել են, եթե ոչինչ չի արվում, չգնալով մենք կարողանում ենք Ֆրանսիայից զենք բերել, ֆրանսիաները ասում են, ազդանշան է սա ՆԱՏՕ-ի մյուս երկրներին, այսինքն մենք մնում ենք ՀԱՊԿ-ում, սենց տեսեք, Ֆրանսիայի դերը մի փոքր ուրիշ է։
Ֆրանսիան իրականացնում է Եվրամիության կամ Արևմտյան կոալիցիայի քաղաքականությունը Հայաստանի անվտանգությունը պահելու անկախ նրանից, թե իշխանությունը ով է։ Այսինքն Հայաստանը Եվրոպայի մի մաս է գաղափարի, Ֆրանսիան իրականացնում է։ Բացի դրանից կա նաև ԱՄՆ-ի ՊԴՊ-ի այդ ներկայացուցիչ տարածաշրջանով կոնգրեսում այն օրը հարցազրույցն ու բաներ քննարկում էր։ Այդ ակտի մասին է խոսքը։ Չէ, ակտը ընդունվեց դրա նախորդ օրը։ Կոնգրեսում ՊԴՊ-ի ներկայացուցիչը պատասխանում էր կոնգրեսի արտաքին հարցերով հանձնաժողովի բանը, որը կոչվում էր Լեռնային Ղարաբաղի ապագա։ Բայց այդքան էլ Լեռնային Ղարաբաղի ապագայի մասին չէր խոսքը, ինչքան նրա, թե ինչպես պետք է Ադրբեջանը պատժվի, կարգի հրավիրվի եւ Հայաստանի հետագան ոնց է հա զարգանում։ Այնտեղ շատ կարևոր բաներ հնչեցին։ Այնտեղ հնչեցին ոնց ձևակերպենք այսպես, Հայաստանի ապագան ԱՄՆ-ն տեսնում է այն ֆորմատով, որ Հայաստանը ամբողջությամբ արևմտյան կոալիցիայի մեջ է, այսինքն անտանտի անդամակցությունը վերականգնվում է։ Ստեղ կար մի հատ շատ կարևոր կտոր։ Եթե հանգարց չի վերականգնվում, այդ ամեն ինչը չի լինում ու Հայաստանը այլևս ոչ մեկին պետք չի։ Ստեղ հարցը սենց է, Ռուսաստանին պետք չի, Ռուսաստանը հայտարել է, որ հայոց պետականությունը իրան պետք չի, Ադրբեջանին, Թուրքիային ևս պետք չի, Արևմուտք ասում է ինձ պետք է, եթե դու իմ կոալիցիայի անդամ ես։ Սա շատ պարզ ընտրություն է, այդ ձեր ասած տակ-տակ տեղավորվելով չի լինում, դու պետք է ասես, որ դու մարդ ես։ Ռուսները ասում են, որ դու ոչ մի բան ես, խոզ ես, ասենք կուզենք կմորթենք, չենք ուզի չենք մորթի, այսպես։ Թուրքերը ակնհայտորեն ադրբեջանցի կուզում են քեզ մորթացնել ոչխարի պես։ Մարդ չկա քեզ, ով որ բան անում, մարդու տեղ է դնում աշխարհում, արևմտյան կոալիցիայից բացի քեզ ոչ մեկ ընդհանրապես մարդա տեղ չի դնում։ Այ տրամաբանությունը որն է շփվել նրանց հետ, ովքեր համարում են, որ դու խոզես։ Այդ դա է հարցը։ Հա, բայց դու շփվում ես։ Այսօր Ռուբենյանը գնացել էր ԱՊՀ միջ խորհրդարանական վերաժողովում ելույթ էր ունենում։ Ճիշտ է, բարձրացրեց այդ հարցը, որ 240 կիլոմետր տարածք է Ադրբեջանը գրավել։ Այստեղ խնդիրը ուրիշ է։ Իմաստ չկա այդ գործողության մեջ։ Իմաստ չկա։ Գույություն չունի իրավիճակ, որտեղ Սելջուկ բոլշևիկյան այդ ոմակը կասի, վայ ինչ ամոթ է, արա չկա, չեք կարա դուք իրանց, չեք կարա գնաք իրանց խեղճին կպնեք, չեք կարող կպնել այն մասին, չեք կարող տեն, որ ասում եք ռուսեր են դաստուճած, հա, քաղաք էտ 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 իրանց հոգունուրբ բաների չունեն, գլխից չի, բա ինչի մասն ունի, դու գնում ես ասում ես, որ ասում արի խղճին կպնենք, է որ խիղճ չունի, ինչ է ակնկալվում, այդ 240 կիլոմետրը Ադրբեջանին ջղայնացնում է, որտեղ ասում է վայ քո ընդամենը 240 կիլոմետր, մնացածի տարածքները այնքան են, որ իրենք 240 կիլոմետր իրար նվեր են տալի, հիշեցնեմ, որ ասենք վերջի Սի Ձինպինգ Պուտին հանդիպման ժամանակ Պուտին ասենք Հայաստանի երկու չափով տարածք նվեր տվեց Չինաստանին, 100 տարով են, որ ինչ ուզում ես արա, չկա, հասկանում եք, այդ մարդկանց, այդ էլիտաների մտածելակերպի մեջ չկա այդ 240 կիլոմետր, գույություն չունի, իրանք դրա համար բացի ամեն ինչից նաև չեն հասկանում ինչի մասն է խոսքը։ Լուկաշենկոյի ասածը հենց այնպես չէր, ասում է, այդ տարածքները, որտեղ սպսկի բան չէ, ինչ է, այցի ասում։ Այցերը չեն բարձրանում։ Այցերը չեն բարձրանում, դե որտեղ քարտեզի վրա իրանք այտենց են պատկերած։ Արժեքային համակարգերը տարբեր են, դու չես կարող գնալ մարդկանց, ովքեր, չգիտեմ, նախընտրում են բացառապես բուսական կեր, գնաս պատմես չալաղաջը ինչ համով է, եկեք չալաղաջ ուտենք, այդ չեն ուտում, չեն սիրում, իրանց կրոն արկելում է, չես կարա դու գնաս իրանց հետ դրա մասին խոսել։
դու գնացել ես տափողակով հոկեյ խաղացողների մոտ, պատմում ես ռեգբին ինչ լավ խաղա։ Չէ, ուղղակի չէ, տարբեր է, սո, պրծելա։ Լավ, մենք էլի նորից գալիս ենք այն հարցին, թե լավ, ինչու ենք հապկում շարունակում գմնալ, ինչու ենք գնացել այդ միջխարհրդարանական վեհաժողովի հարթակը օգտագործում։ Այսօր միջալուց հետաքրքիր ինֆորմացիա էր, որ 24 թվականի փետրվարից Մոլդովան կդադարի լինել ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի անդամ։ Այդ Մատվիենկոն ասաց, Մոլդովան ինքը հսկայական կորուստներ կգրի մեզ ինչ։ Մոլդովան սենց կետ-կետ կարողանում է փակել էջերը, փակելով գնում է։ Մենք մի էջ դեռ չենք սկսել փակելը, բայց խոսում ենք անընդհատ այդ մասին։ Դե այդ հարցը մերը չի։ Այդ հարցը Փաշինյանին։ Ինչու՞ին, հարցը ինչու՞ն է ըստ ձեզ։ Ինչու՞։ Ինչու՞, որովհետև Վահան Քերոբյանը ու Մայր Գրիգորյանը մինչև հիմա կառավարում են։ Լավ, Փաշինյանն է որոշում, Վահան Քերոբյանը չի այդ հարցը որոշում։ Չէ, որովհետև Փաշինյանը չի կարողանում սկի Վահան Քերոբյանին անի։ Այս վերջի հանդիպումը, վերջի բանը որ եղավ, երեք չառաջորը, չի Չիբուխչյանը հանեց, դրեց սաղի դեմ արդ։ Ինչը։ Էլ ինչ եք ուզում։ Էլ կոռուպցիոն, էլ չգիտեմ, ամեն 45 րոպե մանցրել է տվել։ Վահան Քերոբյանի շուրջ։ Վահան Քերոբյանի շուրջ։ Հիմա Վահան Քերոբյանը պետք է ահացեով ձերբակալված լինի։ Եթե Վահան Քերոբյանը հենց հիմա ԱԱՑ-ի նկուղում չի խոսել նրա մասին, որ ինչ որ բան էս կառավարությունը ունակա անել, չի կարելի։ Առնվազն ինքը հիմա պետք է ոչ թե հրաժարական, այլ պաշտոնի չարաշահման դուրս եկած լինի։ Իրա փող կա բանի վրա, փող ինչա դրա, փող նախարարի մասին, ասենք սենց բաներով, հատորներով պատմություններ են։ Լավ, շաբաթվա նորությունը այն էր, որ դուք ասացիք, թե պետ դեպի ներկայացուցիչը ինչ ասեց, ասեց մենք էլ ընդ որում ամսի 19-ից հետո, սեպտեմբերի 19-ից հետո արդեն նախկին ձևով չի, ընդեղ գիծը քաշվում է սեպտեմբերի 19-ով, և մենք Ադրբեջանի հետ նույն ձևով չենք կարողանալու շփվել և հարաբերություններ ունենալ, և դրան պատասխանեց, բոլորս գիտենք, պարզապես հպանցիկ կարճ հակիրճ ասեմ, Ադրբեջանի արտգործնախարարության ուրեմն պատասխանը, որ Միացյալ Նահանգների նման մտածումը կարող է հանգեցնել նախ միջնորդի դերի կորստին և երկրորդնել ուրեմն ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաները չեն գա երկիր։ Այդ Միացյալ Նահանգները ասում են, մենք էլ ձեզ չենք գա և ձեզ հետ հարաբերություն չենք ունենա, սրանք որոշել են իրենք էլ ասեն։ Մանը Տիգրանը Մկրտչյան լավ ասեց, այդ մեր դեսպանն է Հունաստանում, որ ասում ինչպես կարելի է չեղարկել այն, ինչ չկա արդեն չեղարկել։ Արդեն չեղարկվել է, հա, հենց էդ է, ստացվում է այդպես, այո։ Դե իրանք իրանց Միացյալ Նահանգները չեղարկել են հարաբերությունները, դրանից հետո սրանք ասում են, մենք ենք հիմա չեղարկում։ Հարցս հետևյալն է, այսօր ես դրա մասին քննարկել եմ էլի իմ հյուրերից մեկի հետ, բայց անպայման ուզում եմ ձեր մեկնաբանություն, ձեր կարծիքը անպայման եմ ուզում ստանալ այս հարցի շուրջ, հետևյալն է։ Ֆրանսիային իրենք համարեցին, որ կողմնակալ է, Հայաստանին օգնում է, չի կարող միջնորդ լինել։ Հիմա որոշել են, որ Միացյալ Նահանգները ևս չեն կարող ուրեմն միջնորդ հանդիսանալ, և ասում են, եկեք երեք գումարած, հիմա էլ երկուս է։ Եվ որովհետև Վրաստանը ասաց, որ ես չկամ ու չկամ։ Դե հայլ ասում էր, հայ, անընդհատ ասում են 3 գումարած 3, հիմա 3 գումարած 2-ս։ Այո։ 3 գումարած 2-ս, որը և Հայաստանը ասեց, դա հարթակ չի բանակցությունների, և Լավրովը հատուկ ընդգծեց, որ հարթակ չի բանակցությունների, հիմա ստացվում է, որ դառնում է հարթակ բանակցությունների հարցական։ Ադրբեջանը չի ուզում որևիցե կերպ մասնակցի որևիցե մանին։ Իրանք արևմտյան հարթակներում, հա՞։ Չէ, ինքը ոչ մի հարթակում չի ուզում։ Ընդհանրապես։ Ինքը ուզում է, ինքը չի, նո՞ւ Ռուսաստան։ Ալիևը իրականում սուբյեկտությունը կորցրել է վաղուց։ Հիմա իր խնդիրը հիմնական հետևյալն է, ինքը պետք է կատարի Ռուսաստանի պահանջը և Ռուսաստանի հետ համատեղ էքս-տերիտորիալ միջանցք ստանա։ Ռուսաստանը մինչև չոչնչանա, ինքը Հայաստանից դա ուզելու է։ Եվ սրանում է նաև իմ ոնց որ լավ, սենց ասեմ, կրիտիկան, հա, տենց ինչ-որ քննադատությունը կառավարության հանդեպ, կառավարությունը
մանր մուներ, տակտիկական, շատ փոքր չնչին ուղակի հարցերի շուրջ որոշում չկայացնելու համար, այսինքն ինչ-որ իրոք մանր բաներ են, հասկանում եք, մեծ մասշտաբով։ Իրանք շարունակում են մնալ Ռուսաստանի հետ այն հարաբերություններում, որը Ռուսաստանին թույլ է տալիս ռիսկի ենթարկել հայոց պետականությունը։ Այսինքն միակ տարբերակը, որ դու Ռուսաստանի այդ վտանգը, այդ ռիսկը զրոյացնես, դա Ռուսաստանին այդ թույնը քո տարածքից դուրս շպրտելն է։ Ռուսատրուդնիչեստվո դոմ Մոսկվի, ՌՊՑ, դիվանագիտական կորպուս 400 հոգանոց, հյուպատոսություններ, չգիտեմ, ինչ որ արտոկ ֆեստեր, այդ ամբողջը պետք է շատ արագ շպրտտվի դուրս Հայաստանից։ Ուղղակի դուրս շպրտվի, Ռոստելեկոմը պետք է փակվի, պետք է քրեական հետապնդում բանալվի Հայաստանի Հանրապետության, չգիտեմ, բանակի գլխավոր շտաբի բոլոր նրանց հետ, ովքեր փորձելու են դրանից հետո համագործակցել։ Պետք է լուստրացիա ենթարկվի բոլոր այն մարդիկ, ովքեր այս կամ այն կերպ աշխատել են։ Սա է խնդիրը։ Եթե սա մեզ մոտ չի լինում, մենք միշտ մնալու ենք այն կարգավիճակում, որ Ադրբեջանը ասել է, ես չեմ գալի քեզ այդ պայմանավորվելու։ Հասկանում եք, ինքը չի գալի պայմանավորվելու, որտեղ ինքը գիտի, որ Ռուսաստանը Հայաստանում կա։ Ալիևը պատկերացումները Ալիևի Հայաստանի մասին, ընդեղ են դեռևս, որ կոչարան ռոբիկ կա, որը որ Պուտին ձյան ոնց ասի տենց հա, ու հիմա ինքը ասում աղբեր է սաղ սուտա է ձեր արևմուտք, մարևմուտք, ձեր մոտ կոչարան ռոբիկ կա, տեսեք ինչ արի, տղուն բերտից անին, բերին պարլամենտ, ինքը այդքան ուժեղ տղայա, ինքը մեկ է հեղաշրջում անելու, ու իրան Պուտինը ոնց ասի տենց հա։ Տրամաբանությունը սա է, Ալիևի գործողությունների տրամաբանությունը այն է, որ ինքը ասում է, որ Հայաստանի վստահ, որ Հայաստանի իշխանությունները այնքան թուլամորթ են, որ չեն կարողանում պրոռուսական ուժերի հախից գան, ու այդ պրոռուսական ուժերը ուշ թե շուտ ինչ որ ձևով գալու են իշխանության, ու ինքը իր ուզածը ստանա։ Հիմա Քոչարյան Ռոբերտի որդու այսօր Քոչարյան Ռոբերտի որդուն ազգային ժողով թողելը նշանակում է Ալիևի համար հավելալ բանը, ասում է, հա տեսակ փալասա, Ալիևի տեսանկյունից բանը փալասա, ոչ կարողանում է նորմալ դուրս գա բանից, հասկանում եք, հարգանք չկա, խաղաղության խաչմերու խոսելով դու կարողանում ես Եվրոպարլամենտի ձախակողմյան եւ տենց բան բաների մոտ, անդամների մոտ ծափահարություններ բանանես, բայց ոչ մի ուժային կենտրոնի մոտ, ոչ մի դիպ սթեյթի ներկայացուցի մոտ քո խաչմերուկը խաղաղության կոչված այն պարագայում, որ դու ճունես են ասած իսպես 3 տանկային բրիգադ ավելալ, ոչինչ չի նշանակում բացի նրանից, որ դու թույլ ես, ու պլյուս կա, դու նաեւ սենց քայլերի ես գնում, դու չես կարողանում ապահովել հարգանքը այն անձերի մոտ, այն պետությունների մոտ, որոնք հարգում են ուժը կամ պրինցիպալությունը։ Պարտադիր չի դու լինես շատ ուժեղ, բայց դու պետք է լինես պրինցիպալ, դու պետք է լինես կանխատեսելի պրինցիպալ։ Եկեք մի օրինակ վերցնենք, որը ապացուցի կամ տա ամբողջ աշխարհին, հենց նույն Ալիևին, համոզմունք, որ գոնե այս հարցում Հայաստանը պրինցիպիալ է եղել։ Չկա տենց։ Պահել է իր սկզբունքները։ Չկա տենց։ Ասել է, սենց պետք է անեմ։ Չկա տենց։ Այս խոսքին սենց պահել է իր խոսքը։ Մինչև հեղափոխություն իշխանությունները միշտ ստել են, միշտ։ Այսինքն մենք տեղյակ չենք եղի ինչ պայմանավորված եղել։ Մենք պայմանավորվածությունից չենք իմացել, եթե Արցախն արցի մասնա խոսքը։ Դրանից հետո էլ չէ, ոչ մի բան։ Խաչատուրովին կանչում ենք, հապկից չենք դուրս գալիս, Քոչարյանին նստացնում ենք, բաց ենք թողում, ԱԱՑ-ի տնօրենը փաստը թղթեր է վերցնում, չի դատվում դրա համար, ու սենց։ Կոռուպցիայի բրոնտոզավր Խաչատրյան Գագիկի օգնականներին վերում նստացնում ենք պաշտպանության նախարարություն գնումների վրա։ Ինչ են կարևոր։
կամ մի բան չեն կարել։ Չէ, Մհեր Գրիգորյանը, որը Քոչարյանի Ծառուկյան Գագիկի մարտներ, հետո Գազպրոմ բանկի, հետո Արչին բանկի ամենակապնված Ռուսաստանի այդ բանկերի բանը, նստած է փոխվարչապետ։ Միաժամանակ ՍԵՊԱ-ի ու բանի պատասխանատուն ՅԱՏՄ-ի։ Ադրբեջանը ասում է, մենք Հայաստանից տարածք ենք վերցնելու, Մհեր Գրիգորյանը գնում է Ավերչուկի հետ պայմանավորվում է երկաթ գծի բացելու մասին։ Տարեք, լավ եք դուք։ Այսինքն չկա դա, չկա։ Բա որ ասում է Զանգեզուրի Միջանցքը չպետք է լինի, Միջանցքը Միջանցքը ծունեմը ես եմ ասել, իրանք ինչ չի որ ասում են։ Այդ իրանք խաղաղության խաչմերուկի մեջ սիրուն նկարած է այդ երկաթ գիծը։ Ու իրանք ձև են տալի, որ չեն հասկանում, կամ իրոք չեն հասկանում, որ դա ի վերջո մետաքսա ճանապարհն է, որ դա Չինաստան, Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա, այսինքն դա արևմուտքի համար ամենավախենալու բանն է, ամենաանտանելի։ Եվ եթե դու չլինես միանշանակ արևմտյան կոալիցիայի մաս, դա անթույլատրելի է արևմուտքի համար։ Այ երբ որ կոնգրեսում լսումները դրա մասին էր, որ երբ որ դու լինես արևմտյան կոալիցիայի մաս, եւ իրանք ապահովեն քո անվտանգությունը նաեւ, կես տրամադրելով զենք, կապելով քեզ արևմտյան զինանոցին, հա, պրակտիկ ոլորտում, քո բանակը վերապատրաստեն, դու չունենաս թե 5-րդ շարասուն ռուսական, այդ ժամանակ կարող է միգուցե, ոնց որ ասում, 400 տարի հետո քեզ թույլ տան, դու լինես խաղաղության խաչմերուկ։ Հակառակ դեպքում դու ընդամենը պետք է ապահովես անվտանգությունը Հնդկաստանից դեպի Եվրամիություն, բաները դու չես կարող լինել այս պայմաններում, այս քո 5-րդ շարասյան, այս Մհեր Գրիգորյանի կառավարության մեջ, Քերոբյան Վահանի, չես կարող լինել, որ Ռոստելեկոմ ու Յանդեքսը ստեղ են, Յանդեքսին դու տալիս ես անձնական տվյալներ մարդկանց, ինքն էլ է տալիս FSB-ին, դու չես կարող լինել խաղաղության խաչմերուկ, դու լինել ես լավագույն դեպքում Լիբանան 76 թվականի, որտեղ որ քաղաքացիական պատերազմը ոչ թե կրոնական եւ կոնֆեսիական է լինելու, այլ 5-րդ շարասունների դեմ։ Նշանակում է գեղեցիկ բարերի եւ ձևակերպումների հետեւից են գնում խաղաղության, որը խաղաղություն տեսլականա, որպես տեսլական շատ լավ, ասենք խաչմերուկը հասկացանք, բայց այդ խաղաղությունը ինչ էր։ Այդ տեսլականա։ Չէ, խաղաղությունը որպես տերմին ված չի, որ ինքը ասում է խաղաղություն եմ ուզում, դե բարձր։ Դե ուզել է ուրիշ բան է։ Դե ուզում ես ուզի, հիմա ես էլ շատ բան եմ ուզում։ Ալեն Սիմոնյանը տեսնում էր, ասում էր մինչև տարեվերջ Երևանի Բաքվի միջև ուրեմն պայմանագիրը կկնքենք, հիշենք այդ պետ դեպի ներկայացուցիչը եւս ասեց 2-3 շաբաթ ժամանակ է պետք, որպեսի եւ Ադրբեջանը այս իր մերժումներով եւ դեմարշներով ուրեմն ջրեց էլի նորից այդ պրոցեսը։ Ամենը չի գնա։ Ալիևը հասկանում է, որ իրան ՀԱԳ-ը է սпасում։ Ալիևը հասկանում է, որ իրան ՀԱԳ-ը է սпасում։ Ասեմ ավելին, այսօր առավոտյան լուր եկավ, որ այստեղ շատ կարևոր մի հատ բան է տեղ ունեցել։ Արադ Միրզանը Լոնդոնում կնքեց այդ պայմանագիրը բանի, Մեծ Բրիտանիայի գլխավոր շտաբի ներկայացուցիչներն են գալու Հայաստան եւ այդ անվտանգային ոլորտում համագործակցում։ Այսինքն ինչ որ ես ասում եմ, որ արևմտյան կոալիցիան Հայաստանը դիտարկում է անկախ նրանից Նիկոլ Փաշինյանն է, Մհեր Գրիգորյան կառավարության անդամով ստեղ, թե չէ։ Իրանք Հայաստանը հայոց պետականությունը պահելու են, սա լինելու է, սա արդեն որոշվել է, որովհետև դա իրենք մեզ համար չեն անում, իրենք իրենց ծրագիրն ունեն եւ իրենց ծրագրով Հայաստանը Եվրոպայա եւ Ստեփ բայ ստեփ գնում են, այո։ Իրանք դիտարկում են Հայաստանը Եվրոպայի մի մաս, Եվրոպայի անվտանգության կարևորագույն այս տարածաշրջանում կարևորագույն կտորն։ Եվ իրենք սա պատրաստ են ապահովել հետագայում, այլ անկախ նրանից կլինի Փաշինյանը թե չի լինի, այս կառավարությունը կլինի թե մյուսը։ Այսինքն առանց մարդկանց այդ նորմալ բան է, սրան պետք է սովորենք մենք, այդ ինչ որ Հայաստանում դեռևս չկա այդ ի վերջո, հա, այդ բան deep state կոչվածը, որ այն որ ասում են 50 60 70 տարվա պլան ես գծում երկիրդ ոնց է զարգանալու, այդ պետք է լինի։ Դե մենք հլա ուրիշի պլաններով ենք զարգանում։ Չկա, թե որ նայում ես ում են հավաքի Փաշինյանը որպես վերելու։ Վերադառնում ենք ուրեմն բանակցային գործընթացին եւ ինչ եղավ դրա հետ այդ։ Ոչ մի բան, մարդիկ հրաժարվեցին երրորդ անգամ, որտեղ իրանք բան չունեն խոսելու։ Ալիևը բերնե բերան խոսքա տվե թե Եվրոպի Եվրամիությանը, թե Ամերիկային, որ ինքը ռազմական ճանապարհ չի իրականացնի, Ռուսաստանի հետ համագործակցելով արել են Իսրայելը որպես դիվանագիտական սպորտ, այդ 3 օրվա մեջ աջողվել է։
Հետո Իսրայելը որտեվ որպես երկիր, որ ասել է դու արա մենք տեր ենք, ստացավ պրոբլեմ Գազայում։ Ու այդ պրոբլեմը չի լուծվելու շատ երկար ժամանակ հլը։ Ասեմ ավելին, Ֆրանսիայի հայտարարությունը, Ֆրանսիայի դեսպանատան հայտարարությունը Իսրայելում եւս Երևանը այդ որ մենք այդ ձեր բուլդոզերները հայկական թաղամասից ավակեք տարեք հլը։ Այսինքն այդ նշանակում է, որ բոլոր ուժային կենտրոնները տեղյակ են, որ անձամբ Նետանյահուն բացական դեր է խաղացել Արցախյան կոնֆլիկտում, թե զենք զինամթերքի, թե տրամադրության, թե դիվանագիտական, այդ իրանց նախագահն հագնում էր ընդեղ, իրանք ռազմավարական դաշնակցություններ էին կնքում եւ այլն եւ այլն։ Հիմա Ալիևը չունի այդ աջակցությունը Իսրայելի միջազգային դիվանագիտական ճամբարում, դրա համար ինքը չի կարող դա անել։ Ինքը առաջ գալիս էր ԵՄԵ, գնում էր բան, չգիտեմ, Ամերիկայի հարթակում պատրաստ էր հանդիպել, որովհետև Իսրայելը պարապ էր ու իր դիվանագիտական ու լոբիստիկան ռեսուրսները, լոբիզմի ռեսուրսները Ալիևը կարողանում էր գներ։ Հիմա Ալիևը խիստ զբաղված Իսրայելի հետ գործ ունի, Իսրայելն ենցա, որ բավականին վատ ռենոմե ունի աշխարհում։ Հիմա Իսրայելը ունի արևմուտքի աջակցությունը ուղիղ այնքան, ինչքան պայմանագրերում նշված է։ Ինքը ունի ԱՄՆ-ի աջակցությունը ուղիղ այնքան, որքան պայմանագրում է նշված Իսրայելի եւ ԱՄՆ-ի միջեւ, որը վաղուց է կնքվել։ Այ ոչ մի ցենտի, ոչ մի միլիմետր ավել ինքը աջակցություն չունի, ավելին ԱՄՆ-ի ղեկավարությունը առիթ բաց չի թողում ասելու, որ Իսրայելում Պաղեստինի այդ խնդիրը պետք է երկու պետության սկզբունքով լուծվի։ Այսինքն այս խոսակցությունը չկար մինչև հարցակումը։ Սա ի՞նչ է նշանակում, այդ Համասի հարցակումը եւ այլ, որ հասկացանք Ղարաբաղական ակտ, սրանք ռմբակոծում, նրանք ես են անում, սրանք ես են անում։ Այդ սախ փուճուր մաներ մուներ խաղերը, այդ որ բաներից ադրբեջանցկից բան են սովորը մտել են Գազայի բանը պարլամենտում նկարվում են, հետո տրակացնում են, հետո տենց ուրախանում են, ինչ որ սս լրիվ մանկապարտեզ վիճակ էլ, ես նայում եմ սս մստեղ եք դուք ոնց որ ուրիշ թեմաներով էիք մտնում, լրիվ մանկապարտեզ։ Այսինքն դուք մտել էիք տերորիզմին պատժելու, թե իրանց ինքնակառավարումը ոչնչացնելու, հələ մի հատ կոնկրետ խելքի գանք, հա, կհասկանամ, եթե դուք ասենք նույնիսկ այդ դրան սպանեք, ոնց որ Խուսեինին առանց ինվերտրած մեկին սպանում եք, կողքը նկարվեք, որ իրոք սպանել եք, մենք ենք սպանը, մեզ օրդեն տվեք։ Բայց դուք դրած իշխուր բաներ եք ոչնչացնում, պարլամենտ եք տրակացնում։ Ասենք որ իրանք ինքնակառավարումը իրանք ոչնչացրիկ, պարլամենտը որ տրակացրիկ, ինչներ է ավելացավ։ Այստեղ մոտեցումների տարբերություն կա, էլի։ Պետականամ այդ մոտեցումը հետևելն է։ Հիմա սա արևմուտքը առաջի օրվանից ասում է, այս խնդրի լուծումը Գազայի դեպքում երկու պետությունն է, վերջ։ Մեր խնդրի լուծումը։ Այ մեր խնդրի լուծումն էլ, որ Իրանի դեսպանը ասեց, Իրանի դեսպանը նստածն էր, որ բաներ Բլինկենից ստացել էր տեքստը, կարդաց։ Այնքան ասեց մարդու իրավունքներ 4 անգամ հետո մտել, որ լսեմ, բան դրոշը իրոք Իրանի դեսպանն է։ Իրանը երբևիցե տընց իշու Ժնևան կոնվենցիոնը վերադասավորեց այդ նախադասությունը, ասեց, հա, դե Ադրբեջանի սահմանադրության։ Չէ, այդ դեսպանը չէր, այդ Բաքվում դեսպանն էր։ Դե դիվանագիտությունը, այնտեղ ասում են, հա, դա Ադրբեջանն է։ Լավ, հիմա ոչ մեկ չի ասել, որ այս սահմանադրության։ Աշխարհի համար Ադրբեջանը որպես այդպեսին ստեղներն է նստած։ Տեսեք, British Petroleum-ը բան արեցին, չէ՞, հանձնեցին Tony Blair-ին, վառեցին British Petroleum-ի այդ 35 միլիարդը, որ ինքը տվել է Ադրբեջանին, որի շնորհի, որ Ադրբեջանը էթնիկ զտումներ արե այդ Արարատ Միրզանի գալուց առաջ։ Իսկ երեք British Petroleum-ը հայտարարեց, որ 111 տարի Օսմանյան կայսրության ժամանակներից Գյուլբեկյանի շնորհիվ իրականում, Գյուլբեկյանի շնորհիվ գործելով բանում Օսմանյան կայսրությունը եւ Թուրքիան երեք դուրս են գալի, վերջ, հսո։ Լավ, Լոնդոնը, Երևանը ստորագրեցին ռազմավարական երկխոսության առաջին իրենց փաստաթուղթը։ Ինչ կարող է դա նշանակել ու ընդհանրապես Երևանի եւ Լոնդոնի փոխհարաբերությունները, ոմանք կասկածում են, ասում են, չի կարող Լոնդոնը, կարող է Լոնդոնը պարզապես Երևանի հետ ցույց է տալիս, որ լավ հարաբերություններ ունի, որ ստիպի, որ նա գնա Բաքվի եւ Անկարայի ուզածը անի։ Հա, մարդիկ, ովքեր գտնվում են ռուսական բանի տակ, ազդեցություն տակ,
իրանք տենց են մտածում, որտեվ այդ բանն է, այդ ռուսական թեման է, Մեծ Բրիտանիան միշտ եղել է ուժեղ Հայաստանի կողմնակից, միշտ, ենքան է եղել, որ իրանք ասենք 19 թվականին Հայաստանի Հանրապետության բանակում ավելի շատ բրիտանացի զինվոր ու սպա էր կրվում, քան ցայ, այդ չի քննարկվում, այսինքն իրանց համար, Մեծ Բրիտանիայի համար ուժեղ Հայաստանը դա բանա, արժեք, որովհետև բրիտանական կայսրությունը 18-րդ դարից դեռ Հայաստանի անկախության մասին խոսք չկար, բայց հայկական բիզնես կապերը օգտագործելով մտավ Հնդկաստան, հզորացավ Հնդկաստանում, հետո Չինաստան, հետո մինչև Ֆիլիպին, Սինգապուր, այսինքն բրիտանացի, քանի որ իրանք սեփական շահերը հետապնդող ազգ են, իսկ իրանք սեփական շահերը հայտարարում են եւ ինքը բացա, բայց բուք ասեմ, դու պրոստ ասես, որ ես եմ ուզում, եթե այդ եմ ուզում ի մեջ տեղավորվում ա ինչ որ մեկը, ուրեմն ինքը բրիտանացի ինքերն ա, հա, պարզա, որ այդ ինֆանտիլ դե կլնի, դու իմ տեղը համել գնաս, իմ սահմանները պահես, համել գործ անես, ես էլ պետք է ոչ ման չանեմ, այդ լեգենդները, այսինքն բան, ես չեմ ուզում օրենք պահեմ, բայց լավ կլնի, որ դու ինձ փող տաս, այդ ինֆանտիլությունը եթե դուրս գա այդ ռուսական բանում, այդ մենտալիտետը, մենք խնդիր չունենք, հիմա ինչ վերաբերում ա բրիտանական մոտեցման, Բրիտանիան դուրս եկավ ԵՄ-ից, չնայած հիմա արտգործնախարարը փոխվել ա, նշանակվել է Կեմերոնը, էդ էլ է շապատեղը, Կեմերոնը նշանակվել, որը իրականում բրեքզիտի դեմ էր և ինքը այն վարչապետն էր, որը ուզում էր Եվրոպայի հետ և տեսնում էր Մեծ Բրիտանիան որպես հզոր Եվրոպայի առաջնորդ, սա նշանակում է, որ այնտեղ գալիս է բան, ոնց որ մոտեցվում են այս բաները, ոչ է դիրքորոշումները Մեծ Բրիտանիայի եւ Եվրամիության, հա, այդ ֆրանկո-գերմանական բլոկի եւ Մեծ Բրիտանիայի բաները հետալու։ Ուղղակի Բրիտանիան մի քիչ ավելի ազատ է շատ տեղերում, մենք Ուկրաինայում տեսանք, հա, Ուկրաինայում Բրիտանիան առաջինն էր, որ սկսեց զենք զինամթերք տրամադրել, ինչով որ խթանեց նաեւ այդ բանը, որ մնացած կողմից այդ զենք զինամթերքը գա։ Հիմա Մեծ Բրիտանիան առանձին խաղացող որպես տարածաշրջանում ինքը միշտ եղել է, ինքը բավականին հզոր է, պետք չմոռանալ, որ Հնդկաստանի հետ իր կապերը շատ մեծ էին, լուրջ կապեր ունի, լուրջ բիզնես հետ շահեր ունի, լուրջ ներգրավվածություն ունի, ի վերջո քաղաքակրթական համաշխարհային կենտրոններից մեկն է։ Լավ, եթե քանի որ էլի մենք խոսեցինք այն մասին, որ 3-2-ը հիշատակում Ադրբեջանը որպես հարթակ, այնուամենայնիվ դուք էլ հիշեցիք դեսպանի, ուրեմն այդ հետաքրքիր հայտարարությունը, եկեք մի հատ փորձենք տեսնել Իրանի այսօրվա տրամադրվածությունը Հայաստանի նկատմամբ, մի հատ դա էլ այսօր ոնց որ ասում են արձանագրենք, հետնահանջ, որ ասում էր, սա ինձ համար կարմիր գիծ է, հարցնում եմ, չի եղել Իրանը, այդ բանը տեսեք, Իսրայելը ամեն ինչ արեց, որպես Իրանի ներգրավի պատերազմի մեջ, Իրան խիստ անհրաժեշտ էր, որպես ինք Իրանի ներգրավի, և դա պայմանավորված էր նաև, քանի որ Նետանյախուն Տրամպի ճուտնա, որպիսի Բայդենի ադմինիստրացիան ներքաշվի նոր մեծ կոնֆլիկտի մեջ, որպիսի ամբողջ աշխարհի հրեաները ասեն, դե եկեք Իրանին մի հատ ռմբակոծենք, ու ընտրություններից առաջ ԱՄՆ-ն մտնի ինչ-որ պատերազմի մեջ, որը ավտոմատ կբերի ցանկացած իշխանության բանին, պարտությանը, ընտրություններին, սա այն որ ասում է Բելեմի նիտքը, մի սպիտակ այդ թելերով կարված է, երևում է առաջ հայացքից, համաշխարհային այդ բաները, տրամաբանությունը և խոշոր խաղացողների արձագանքը դրան շատ պարզ էր, Նետանյախուին բոլոր աստին էշը դու ես, դու քո գազան, ընդ որում բաց էի բաց սկսեցին հայտարարել նրա մասին, որ հազարներ ուղղում, բայց Համասը դու ես մեծացրել, Համասը մեծացրել է Իսրայելի կառավարությունը,
90-ականների կեսից ֆինանսավորելա, բացի բաց, ինքը Խամասին ֆինանսավորելա, որ Խամասը Ֆաթխի, այսինքն Արաֆատի կուսակցության ներկայացուցիչներին գազայից լարի ուրախանում էին, երջանիկ էին դրանից եւ այլն եւ այլն։ Հիմա Սաղ Աշխարհասպան 1982-ից մեծացրել, դուելտիրությունան։ Իրանի հետ ինչ գործ ունի։ Բացի դրանից Իրանը շիայա, սրանք սունիտ են, եղբայր։ Իրանը իհարկե, հա, կոդեմա, բայց կոնկրետ Բլինքենը ոնց ասաց, ասաց, որ իհարկե մենք գիտենք, որ Իրանը հակաիսրայելական քաղաքականությանը դեմ չի, բայց կոնկրետ այս պարագայում իր կապը չենք տեսնում։ Էս է ամբողջ հարցը։ Հիմա Իրանը բավականին խոյեմ գտնվեց, Իրանը մեծ հետաքրություն ունի Հնդկաստան-Եմեն ճանապարհի մեջ, Սուեզ երկուսի կոպիտ ասած, որը որ իր տարածքով ինքը բենեֆիցիարներից շահառուներից մեկն է Հայաստանի հետ համատը։ Իրանը ակտիվորեն այդ ճանապարհը կառուցում է մեղրից դեպի բան Քաջարան, այդ իր մասը, իր կտորը։ Եվրամիությունը այս ծերից է կառուցում։ Այսինքն լրիվ նորմալ համագործակցություն է, առանց որից է բան։ Վերջինությունը Միացյալ Նահանգների կառավարությունը նախատեսում է Իրանին ազատել պատժամիջոցներից, որոնք թույլ կտան Իրաքից 10 միլիարդ դոլարի արգելափակված իրանական փողերը փոխանցել Եվրոպայում Օմանում գտնվող Իրանի բանկային հաշիվներին։ Այս էլ դուք ասեցիք 3 տանկային բրիգադ էլ չունենք։ Չէ, 3 տանկային հավելալ, 3 տանկային բրիգադ պետք է ունենաս, որպեսզի դու լինես Խաչմերուկ։ Այո։ Այսինքն, տեսեք, խնդիրը որն է, պատկերացումները ես չգիտեմ, ես մարդկանց ոնց է, բայց եթե դու ուզում ես Խաչմերուկը կարգավորես, դու պետք է ունենաս այդ փայտիկից։ Դու կանգնես այդտեղ։ Դու կանգնես այդտեղ, դու ունենաս այդ փայտիկից, որ դու ասես ոնց անեն։ Ունենաս ուսադիր, որպիսի սա հասկանան, որ դու դրա իրավունք ունես, լեգիտիմ ես, բայց բացի դրանից մի հատ էլ ստեղ զենք պետք ունենաս, որ եթե հանգարց քեզ մեկը գա ասի, որ դու լեգիտիմ չես, արի քեզ մի հատ չապալախեմ, դու հանես այդ զենքը, դնես ճակատից, իրան պարկացնես։ Եթե դու այդ երեքը չունես, դու չես կարող լինել Խաչմերուկ։ Դու այդ Խաչմերուկը, այսինքն ոնց որ դու ունես հողատարածք, տեղ քո տունն է, տանը պատերը քանդում ես, ասում ես ժորտ, կարա գաք սենց անցնենք, բայց քանի որ իմ տունն է, պտի ինձ փող տաք։ Ինձ ասում ինձ մեկի էր, ես ընդեղից էլ անցնում, ընդեղից է, էշը դու ես, տանը պատերը քանդել ես, փողը չեմ տալի, ինչ ես անելու, սկի մի սենյակ չունես, որտեղ պահկվես, գալու են սենց վրովը տանցնեն գնան, խնդիրը դա է, որ երբ որ դու ասում ես Խաչմերուկ, այդ Խաչմերուկն էլ բացում ես ողմակների համար, այն որ սենց Ալտայից վազելով եկել են մինչև Պոլս, Պոլսից հիմա վազելով պիտի գնան Ալտայ, դու պետք է այն տիպի զինված ելնես, որ ինքը հե հրեն սահմանիցդ 300 կիլոմետր են գում, մի հատ լողանա, մի հատ թրաշվի, մի հատ իրան դնի կուլտուրական տղուտեղ, գա ասի բարև ձեզ, կներեք, կարելի է, կոշիկներս հանեմ, ճանեմ, անցնեմ, շնորհակալություն, որ թույլ տվեցիք, նոր գնա։ Այսօրվա դրությամբ դու չունես այդ լեգիտիմությունը։ Դու գիտես, որ դու չունես։ Ով։ Ես իշխանությունը մեր։ Չէ, բարձր։ Տեղյակ չի դրա մասին։ Չէ, դե իրեն քաղաղություն են խոսում։ Չէ, չգիտեմ, ունեն, չունեն, ես այդ պատկերացումը չունեմ, ես գիտեմ, որ Խաչմերուկը իրանց ասած Խաչմերուկը վիժն է, բայց քանի որ այդ vision, այսինքն տեսլական է, որոշ մասը դա ընկալում է որպես տեսլական, դա նորմալ է, որ տեսլականով ես խոսում, ոնա կարաս ասես, լավ, այս մասով ես մենակ ֆինանսատնտեսականն եմ, դրան ես դեմ չեմ, ես կանգնես ասես, որ եղբայր, այս ճանապարհը անցնում է, բայց բոլոր մնացածը ես ստեղի շվեցարան եմ մեծ հաշվով, տեսեք, ես ունեմ այս մարդկանց աջակցությունը, այսքան զենք, այսքանը պահում եմ, բայց օրինակ բանկային ոլորտի համար ես կարամ լինեմ ձեր համար այդ փոխանցումների կտորը, որ դու կարող եք գաք, հանգիստ այդ բանկային կորպորացիաներ բացեք, ինտերնետ հանգույցներ դնենք, ես ապահովեմ այդ ինտերնետ հանգույցների անվտանգությունը, բայց որ ոտ-ոտ մարդիկ պետք է ֆուրերով, ասենք, բանում Ադանայում եկած Լաթակիայից եկած կակայինը պետք է ֆուրերով տանեն Ռուսաստան կամ Չինաստան, ընդդեմից է պետք է Աֆղանստանից ղաշիշը պետք է գա գնա հետ Ադանա, ու դու չես կարա այդ գործընթացը կանգնացնես, որովհետև օրենքի վրա այդ բոլոր խաղացողները դքած ունեն, խոսքը նարկատրաֆիկի մասին է,
Եկեք բացեի բաց ասեմ, հա, որ հասկանան։ Թուրքիան ամենամեծ հանգույցն է, որը Լատինական Ամերիկայից գալիս է, եւ Թուրքիան մնաց Աֆղանստանում, որպեսզի հաշիշը կարողանա նաեւ, այսինքն հերոինի համար հանգույց դառնա։ Այս կառավարությունը ես վստահ եմ, որ իրանք այնքան անմեղ են իրականում, այնքան իրականությունից հեռու, այնքան սեմինարներով են պատկերացնում, որ չեն հասկանում, որ եթե դու ասում ես խաչմերուկ, բանի համար, ասում ես կակայինի ու գերայինի աշխարհի կենտրոնների համար, դու ի՞նչ ես ուզում սարկես քո երկիրը, բաց ասենք, որ հասկանա։ Ուղղակի սրա մասին է խոսքը, դու չես կարող, դու չես կարող մտնես այդ պատմության մեջ, դու բարոյական իրավունք չունես մտնելու, ուղղակի բարոյական իրավունք չունես, որովհետև հնարավորություններ չունես։ Հա, այ ուրիշ հարց է, եթե դուք սկզբից մեզ բոլորիս բաժանեք զենք ձեր հաշվին, բերեք արևմտյան զենքը, գոնե նաև պետք է արտադրես, ոչ միայն ներդրես, գոնե ասենք չգիտեմ, ամեն մեկս ունենանք արտադրանք, դպտի ինչ որ մի տեղից ունենաս, իհարկե արտադրանք, ռայֆլ, չգիտեմ, ամեն ինչ ունենանք, հետո նոր դու որ բացես ու ինձ էլ որպես ես երկրի քաղաքացի իրավունք տաս, որ եթե մի բան դուրս չեկավ, ես կարամ ճակատից դնեմ փռեմ, ու ոչ մեկ ինչ չի կարա գա ասի, որ ես ինչ ես, լավ եմ արել։ Այդ համակարգն էլ հլը կարգավորած ունենաս։ Այդ շվեցարական մոդելն է, բա շվեցարայը, որ անցնում են, ինչ են բոլորը զգաստ, որովհետև ոտը դրեցի իրա սեփականության տարածք, քեզ կարա տեղում փռի, ու իրան դա չի հասնում, որովհետև կարգավորված է, իհարկե, կարգավորված է մի 400 տարի, եթե կամ այս ամբողջը պետք է անես, հետո նոր ասես ես խաչմերուկ եմ, որպիսի կարակ ձեր կակային ու գերային ստեղով տանեք, բերեք, ու ոնց ես դու պատկերացնում դրանից հետո մաքուր մնաս, քո երիտասարդությանը ոնց ես դրանից զուրծ ձեր սպահելու, ի՞նչ ես անելու, դու ասենք քան ոնց ես պատկերացնում, Թուրքիայի անձնագրով մեկը եկավ, սկսեց գերային ծախել, է 1, 2, 3 ձերբակալելուց ի՞նչ ես անել, վերջը ի՞նչ ես անելու, Ռուսաստանից մարդիկ գալիս են, սինագոգ են վառում, գնում են 8 ժամ Հայաստանում գտնվելով, չես հասցնում ձերբակալես, դու չես էլ կարա ձերբակալես, չկաս այդքան, որ ձերբակալես, չէ, բայց ասում են անուն ազգանունը գիտենք, չենք ասի, դու գիտես, չես ասի որն է, հիմա Ռուսաստանում քթի ոտերը ջարդին նկարի ասա, ես չէ, առավոտն էլ ա եղել Միչայլոց, որպեսի ցույց տան, որ դա դա չի, դա մի խոսքով դա մի ուրիշ պատմություն է, որը հասկան, բաներ կան էլի, ինչ որ քայլերի հերթականություն կա, որ պետք է անես, համաձայն եմ, բայց եկեք մենք խոսեցինք այդ արտադրության մասին, մի փոքրիկ ինֆորմացիա կարդամ, Իրանի պաշտպանության փոխնախարարը ասեց, անցյալ տարի մեր ռազմական արտահանումը կազմել է գրեթե $1 միլիարդ, իսկ այն ժամանակ, որ գերտերությունները մեզ անգամ փշալար չէին վաճառում, իսկ հիմա $1 միլիարդ արտահանում ունեն, հարցս, վերջին հարցս, կգա այդպիսի ժամանակ, որպեսի Հայաստանը կարողանա և իրան սպասարկի, և իրեն ապահովի, և զենքով մի հատ էլ, այո, դե խոսքը գնում է զենքի արտադրության մասին, ասմա մի հատ փշալար չէին տալիս մեզ, մեր ուղղություն, իսկ այսօր ես զենք եմ արտադրում $1 միլիարդ, դա էլ որ իրան ասել է դրու գովալու բան չի, գլուխ գովալա, գլուխ գովալ չի, փաստ է, չէ, ասեմ էլի, այնտեղ խնդիրը մոտեցումների մեջ է, ասենք որ Ռուսաստանը քեզանից բան է առել, նրան շուտ լավն է, Ռուսաստանը ոչ մեկ չի ծախում, եթե չլներ ուկրաինական պատերազմը եւ Ռուսաստանի վրայի պատժամիջոցները, այսինքն Ռուսաստանը ոչ մեկ ոչինչ չի վաճառում, դրա համար են Իրանից առ, այն շուտ իրանական զենքը մի առանձնահատուկ, ամենայն դեպս ինքը վաճառելու բան ունի, արտահանելու զենքը առնում են, չեն առնում, այդ ուրիշ հարց է, ու վաճառքի համար արտադրանք ունի, հետո ինչ, դես ասում եմ, ինքը իր բանակին ապահովում է, բայց այո, ինքը իր բանակին ապահովում է, Հայաստան արտադրի կամ բաներ, որոնք մենք ուղղակի չենք կարող արտադրել, հիմա եկեք, եթե կարել է մի քանի րոպե, ինչու չի կարել, մենք ինչու չենք կարող արտադրել, ինժեներական միտք չունենք, չէ, ինժեներական միտքը, այ հարցը, այ ամեն ինչը կարանք, դե չեմ ուզում թվարկեմ, հարցը դա համար հարցնում եմ, մի անգամից դուք ասեք, չունեք որպեսի գործարան դնեք, որը առաջի հերթին չի տրակացվի պատերազմական, խորություն չունես ռազմավարական, դու չես կարող դնես ինչ, անիմաստ է, դու պետք է միլիարդներ ծախսես գործարան դնես, որը կոչնչանա առաջի արվածից, վերջ,
սկի Ուկրաինան չկարողացավ։ Այսինքն դա բավականին ծանր բան է, դու դնես այդ արտադրությունը, դե կարաս ինչ-որ դրոների արտադրություն դնես, այդ նորմալ է, ինքը փոքր է, ինքը կարա տարածված լինի, կարոս փոքր ավիացիայի ինչ-որ բաներ արտադրամ ասել։ Լավ, հարցս վերաձևակերպեմ, ինչը, այ դուք արդեն սկսեցիք այդ ուղությամբ գնալը, ինչը կարող ենք գոնե մենք արտադրենք, որ չենք անում, և ինչու չենք անում։ Զենք, զուհակի զենք, անձնական զենք, դրոներ, ու նորմալ բաներով, էլեկտրոնիկա շատ ցանկացած։ Իսկ ի՞նչ են կարողանում անել, կներեք, ձեր եկանումին կային նախարարը փսլեն կոտ կերուպ են նա։ Ասում են նայր առաջին կետը, հա։ Հա, նայր առաջին կետը։ Ոնց պետք է արտադրես, եթե էկոնոմիկայի նախարարը, բան ասենք, ուշում կասկածելի բավականին անձնավորություն այդ տեսանկյունից։ Իրանք խնդիրներ ունեն, տնտեսական բլոկը խնդիր ունի։ Ուկրաինական պատերազմը սկսել անցած տարի, ես մարտից, ասում եմ, մարտից, ապրիլից մշտապես այդ հարցը հնչում էր։ Դրսից մարդիկ շոկի մեջ էին, այն մարդիկ, ովքեր վերլուծում էին, գիտեին տարածաշրջանը, ասում էին, առաջին անգամ Հայաստանի տնտեսական կառավարության տնտեսական բլոկը ավելի ռուսամետակ, հանց ուժեինը։ Ոչինչ չի փոխվել։ Սրանք կաշառակեր են երևի։ Ես ուրիշ բան չեմ տեսնում, որ կաշառակեր։ Ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների էկոնոմիկայի նախարարությունը, որ գալիս է, Չբուկչյանը պատմում, էկոնոմիկայի նախարարության պատվիրակությունը գալիս է Հայաստան, որ փոխնախարարը ինչ գրողացավ է։ Ասում եմ, մի հատ ուշանում է, չի գալի, մուլտիկան նայում կաբինետում, մի հատին ընդհանրապես չի գալի, երկրորդին գալիս է մի ժամ ուշացումով, թե ինչ գալիս է, ասում եմ, դուք իզուր եք եկել, Հայաստանում ոչ ինժեներական պոտենցիալ կա, ոչ բան կա, իմաստ չունի։ Այս փսլենք ոտը չի ազգային ժողովում, որ ասում ասա խապում ենք, այսքանը ասում ենք, այսքանի փող ունենք, այսքանը անում ենք, այսքանի փողը չեն տալի, և վերջում ստացվում 15% են անում։ Ինքը չէր, որ Պետրոսին Ղազարյան Հ1-ի եթերում իլուրա հայազգի հայտնում էր, որ եթե երկն ինչ տնտեսականը չունենամ, հրաժարական կտամ, ինքը չէր։ Այդ դրանից հետո որ պահում ես, ոնց ես հարգանք պահանջում քո կառավարության անդեմ, կամ ասենք ոնց պետք է արտադրություն դնես այդ ոլորտում, ռազմաարդյունաբերությունում, ահռելի խնդիրներ կան, ուղղակի քանի որ ինքը բանա գաղտնի տակ է գնում, չեմ ուզում շատ բան խոսեմ, ինչ որ պետք է հասցնում ենք, ասում ենք, մարդիկ էլ ովքեր մտահոգ են, հասկանում են, նայում են, գլուխները բռնում են, ասում են, ինչ անենք, սենց է։ Նա, որպես այդպես չավարտենք, դուք բացականը նշեցիք, մենք միշտ հարցնում եմ, ինչ բացական, ինչ դրական։ Հիմա բացականը համարենք, որ ասեցինք, հիմա գոնե մեկ դրական տենդենս, միտում, շապատ, մա շապատ ենք ամփոփում, էլի, երկու շապատ ենք ամփոփում։ Թե դե Ադրբեջանին գցեցին ոտերի տակ, մտի տարկլավարտ է, չգնացին մերոնք մի երկու հանդիպման, կգնան էսա ուրիշ հանդիպումների, լավ, իրականում լավ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք սոցիոլոգ, վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ, զրուցվար մեր Գայանե Առաքելյանը, բարին ընձեզ։